Սիրելի գործընկերներ, ընկերներ, այստեղ հավաքվել են մարդիկ, որոնց հետ միասին երկար ճանապարհ ենք անցել։ Տեսել ենք ուրախություն, տեսել ենք տխրություն, տեսել ենք հիասթափություն, ցնծության պայեր ենք տեսել։ Ես միշտ աշխատել եմ ձեզ հետ լինել անկեղծ ու բաց։ Եթե աշխատանքի ընթացքում ծագել են լարվածություն, իրար չհասկանալու պահեր, ես միշտ աշխատել եմ արագ հարթել դրանք, որպեսզի չմնա որևէ նստված կամ հետին միտք։ Մեզ միասին հաջող է ստեղծել թե Հայաստանի ներսում, թե Հայաստանից դուրս լուրջ կշիռ ունեցող, մեծ հեղինակություն վայելող կուսակցություն։ Ձեզնից յուրաքանչյուր այդ գործում ունի իր ավանդուն ներդրումը։ Այսօր եկել այն պահը, երբ ես որոշում եմ կայացել, այլևս չզբաղվել ակտիվ քաղաքականությամբ, վայր դնել կուսակցության նախագահի և խմբակցության ղեկավարի լիազորությունները։ Սա չի եղել հեշտ որոշում, սա իմ անձնական որոշումն է։ Սա ակնկալում է, որ դուք ըմբռնումով կմոտենաք։ Մեկ բան ուզում եմ անպայման շեշտել. քաղաքականության մեջ գտնվելու տարիներին ես երբեք չեմ հետապնդել անձնական շահ, չեմ օգտագործել ժողովրդի աջակցությունը անձնական նպատակներով, չեմ փոխանակել ժողովրդի հավատը պաշտոնների և այլ շահերի հետ, իմ թիմի և ժողովրդի հետևում գործարքներ չեմ կնքել։ Այս բոլոր տարիների ընթացքում ես հետամտել եմ պարզ մարդկային նպատակ, իմ ժողովրդի աչքերում տեսնել ժպիտ ուրախություն և ոչ թե արցունքներ և տխրություն։ Ուզում եմ լինել ավելի անկեղծ։ Քաղաքական բոլոր հնարավոր ճանապարհներով ես փորձել եմ լուծումներ գտնել, պայքարել մեր ժողովրդին տանջող խնդիրների լուծման համար, բայց ես միշտ դեմ եմ եղել մայդաններին ու ցնցումներին, այստեղ նույնպես ես անկեղծ եմ, ես չէի կարողանա ներել ինձ, եթե թափեր անգամ մեկ անմեղ մարդու արյուն։ Սա այն սահմանն է, որն իմ ուժերից վեր է։ Ինձ ընդունեք այնպիսին, ինչպիսին ես կամ։ Ես հեռանում եմ ակտիվ քաղաքականությունից, ես այլևս կուսակցության նախագահ չեմ, բայց ես շարունակել եմ օգտակար լինել իմ երկրին, իմ ժողովրդին։ Դա կարվի այդ ոլորտներում, այլ բնակավարներում։ Ես կշարունակեմ կառուցել իմ երկում եկեղեցիներ, դպրոցներ, մարզասրահներ, օգնել մշակույթի գիտության մարդկանց, բայց ես դա կանեմ որպես հայ, որպես Հայաստանի քաղաքացի, որպես Գագիկ Ծառուկյան։ Իմ խնդրանքն է ձեզ ինձ այլևս քաղաքական հարցերով չդիմել։ Ես չեմ խառնվելու ձեր որևէ որոշման, ես որևէ կապ այլևս չունեմ Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ։ Դուք քիչ հետո կընտրեք նոր նախագահ, նոր ղեկավար մարմիններ և կուսակցության ճակատագիրն ասեք ձեր ձեռքերում է։ Սա իմ վերջնական որոշումն է։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ բոլոր թիմակիցներին, կառույցների ղեկավարներին, քաղաքորդի անդամներին, մեր պատգամավորներին, շնորհակալություն բոլոր շարքային Բարգավաճ Հայաստան կուսակցականներին։ Ես շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր քաղաքական թիմի մի խումբ մարդկանց, ովքեր գիշեր ցերեկ առանց հանգստյան օրերի, առանց խուսափելու պատասխանատվություն մի կողմ էին դրել իրենց ընտանեկան և անձնական հոգսերը ու աշխատում էին հանուր մեր ընդհանուր գործի։ Շնորհակալություն իրենց նույնպես։ Իսկ հիմա ուզում եմ անդրադառնալ ընթացիկ հարցին։ Կան շատ թեկնածուներ, որոնք պատվով կարող են ստանձնել կուսակցության նախագահի պաշտոնը։ Ես առաջարկում եմ, որ այդ գործը վստահվի մեր գործընկեր Նաիրա Զորաբյանին, հաշվի առնելով նրա ժողովրդականությունը, նվիրումը թիմին։ Մնացածը ձեր որոշելիքն է։ Այսուհետ ամեն ինչ ձեր որոշելիքն է։ Այնպես որ շնորհակալություն բոլորիդ այսքան միասնական աշխատելու համար, որոնք մենք միասնական կարողացանք այո կարճ ժամանակահատվածում մեզ ճանաչում, հարգանք ձեռք բերել և Հայաստանում, և Հայաստանից դուրս։ Միայն ու միայն, որ կարողանաք, ինչ որ ստեղծել ենք, ժողովրդի վստահություն ու հավատքը կա, դա սրբությամբ պահեք և պահպանեք։ Շնորհակալություն ձեզ, ցանկանում եմ ձեր նպատակների իրականացում և մեր ծրագրերի իրականացում։ Շնորհակալություն, ստեղծություն ձեզ։